Այսօր մայիսի 19-ն է և հորոսկոպն այսպիսին է։ Խոյեր։ Այսօր կզգաք, որ ինչ-որ մեկը ձեզ թաքուն հիանում է։ Հնարավոր է դա ձեր ուղիղ խոսելու ունակությունն է կամ պարզապես ձեր սուրճ խմելու ոճը։ Վստահ եք ձեր բնազդներին, մի մոռացեք ջուր խմել։ Ցուլեր։ Ֆինանսական հարցերում լավ օր է, կարող եք վերջապես գնել այն գիրքը կամ հագուստը, որը վաղուց աչքի էր ընկել, բայց զգուշացեք խանութներում զեղչեր նշաններից, դրանք ավելի վտանգավոր են, քան ձեզ թվում է։ Երկվորյակներ։ Ձեր լեզուն կարող է լինել լավագույն գործիքը կամ էլ սուր խարազան։ Որոշումներ կայացնելիս փորձեք լսել նաև ուրիշների կարծիքը։ Խեցգետիններ։ Սրտի հարցերում անկանխատեսելի օր է։ Հնարավոր է մի հին ծանոթ գրի կամ հիշեցնի իր գոյության մասին։ Մի վախեցեք անցյալից։ Առյուծներ։ Ձեր էներգիան շրջապատի վրա ազդում է, ինչպես արևը ծաղիկների վրա։ Մարդիկ կձգվեն դեպի ձեզ, բայց դուք ընտրեք, ում եք թողնում ձեր լույսի տակ։ Կույսեր։ Այսօր ձեր պերֆեկցիոնիզմը կարող է խանգարել պարզ բաները վայելելուն։ Թույլ տվեք օրը անցնել իր հունով, նույնիսկ եթե տան անկյունում մեկ փոշու հատիկ կա ու ձեզ դա նյարդայնացնում է։ Կշեռքներ։ Բալանսը պահելու ձեր սովորույթը այսօր կդառնա մյուսների փրկությունը։ Մի մոռացեք ձեր էլեկտրաէներգիան էլ սահմանափակ է, շատ մի ծախսեք։ Կարիճներ։ Ներդաշնակություն փնտրում եք, բայց ներսում փոթորիկ է։ Այսօր մի գաղտնիք կարող է բացահայտվել կամ դուք կարող եք ինչ-որ մեկի մոտ անկեղծանալ։ Թող սերը լինի զենք, ոչ թե պատնեշ։ Աղեղնավորներ։ Ճամփորդելու, նոր բան սովորելու կամ ուղղակի մի ուրիշ տեղ գնալու ցանկություն կառաջանա։ Մի մերժեք ձեր ձգտումները, ձեր ներսի փոքր արկածախնդիրը ուզում է շունչ քաշել այսօր։ Այծեղջյուրներ։ Կենտրոնացումը բարձր է, բայց մի փորձեք լուծել աշխարհի բոլոր խնդիրները մեկ օրում։ Դուք մարդ եք, ոչ թե ռոբոտ։ Ջրհոսներ։ Այսօր ձեզ կարող են խենթ համարել, բայց իրականում դուք պարզապես ունեք ուրիշ հայացքներ։ Այդ հայացքները կարող են օգնել ինչ-որ մեկին հասկանալ այն, ինչը ինքը չէր տեսնում։ Ձկներ։ Ձեր երազանքները այսօր կարող են փոքրիկ նշաններ տալ իրական դառնալու մասին, լսեք ինտուիցիային, բայց գետնի վրա մնացեք, հնարավոր է այն զանգը, որ սպասում էիք, վերջապես ստանաք։ Դե ինչ, մաղթում ենք հաճելի օր, մնացեք Օրագիր Նյուզի հետ։